հարցը քննչական կոմիտեի տիրույթում է եւ նոր բան նախաքննության շահերից ելնելով ես ասել չեմ կարող։ Իհարկե ցավում եմ դեպքի առնչությամբ, բայց նոր բան ասել չեմ կարող։ Պարոն Պապիկյան, ամանորը մոտենում է եւ սահմանների սովորաբար այս շրջանում ավելի վերահսկողությունը խստացվում է, ինչ է արվում այս օրերին եւ ամանորի հետ կապված, որպեսզի լարվածություն չլինի, խնդիրներ չառաջանան։ Չեմ կարծում, որ հիմա ինչ որ լարվածության մասին մտահոգություն կարող է լինել, սահմանին շատ հանգիստ է եւ պատրաստվում ենք ամանորին, այո, տոնական օրերին բնականաբար ծառայություն ավելի զգոն է, բայց հաշվի առնելով նաեւ եղանակային պայմանները, քամի, բուքը, այլ մտահոգություններ ունի այսօր զինված ուժերը եւ մենք մեր առօրյա խնդիրներով ենք զբաղված։ Այսինքն հիմա քամին ու բուքն է խնդիրը։ Այո, այո։ Ինչ է կապում, բայց դեպիսի տեղեր հիմա այսօր։ Այո, եթե Երևանում կամ մեր մարզերում կամ հարակից մարզերում ձյուն չկա, ապա բարձրադիր հատվածներում կա ձյուն։ Մենք մինչև 3500 մետր բարձրության դիրքեր ունենք։ Դուք հաշվի առեք, որ այնտեղ ձյունը հալվում է միայն ամռանը եւ արդեն հոկտեմբերից կարող է նաեւ ձյան շերտ այնտեղ տեսանելու լինել։ իսկ եղանակի դեմ ո՞նց եք պայքարում այդ դեպքում։ Հետևողականությամբ մեր բոլոր դիրքերի ճանապարհները մշտապես փակվում են եւ բանակային դիրքեր տանող ճանապարհները ամեն ինչ արվում է, որ մշտապես բաց լինեն։ Պարոն նախարար, շարունակելով թեման գործընկերոջս զինծառայողի մահվան հետ կապված, դուք տեղեկություն ունեք, կան արդյոք մեղադրյալներ կամ Ես չեմ կարող դրա մասին խոսել, կարծում եմ դա այն հարցն է, որ անհրաժեշտության դեպքում քննչական կոմիտեն պաշտոնական հայտարարությամբ հանդես Կարծում եմ ծանոթ եք նաև քննադատությունները շատ են հնչում, որ նախարարությունը շարունակում է այն գործելակերպը, որով շատ արագ ինչ-որ դեպքեր, երբ որ լինում են, դրանք որակվում են որպես ինքնասպանության փորձ եւ այդպես այդ դեպքերը տարիներ շարունակ դրա համար փորձում ենք մենք գնահատականներ չտալ, որպեսզի նման հարցեր չծագել։ Գնահատողը մենք չենք, կան մարմիններ, որոնք պիտի տան այդ գնահատականները։